այնպիսի գլոբալ խնդիրներ, ինչպիսիք են Հայաստանի Հանրապետության տարածքի օկուպացիայի ազատագրումը, այսինքն Հայաստանի Հանրապետության զավթած տարածքներից ադրբեջանական զորքերի դուրսբերումը, Հայաստանի Հանրապետության տարածքով Նախիջևանի Ինքնավար Հանրապետության հետ կապի ապահովումը, այսպես կոչված 300,000 ադրբեջանցիների Հայաստանի Հանրապետության վերադարձի պահանջը, ավելին, Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխության պահանջը, դրանք այնպիսի հարցեր են, որոնք ոչ միայն կասեցնում, արգելակում, այլ վիժեցնում են Ադրբեջանի հետ տեսանելի ապագայում խաղաղության պայմանագրի կամ խաղաղության հաստատման հնարավորությունը։ Անգամ եթե այդ տեքստի վերաբերյալ կա կոնսենսուս, ես կրկնում եմ, կան բազմաթիվ հարցեր, որոնք ավելի են հեռացնում Հայաստանին և Ադրբեջանին իրական խաղաղությունից։